Indus Prime Residence. Jerevani Norkentrona. Շնորհակալություն, պարոն Միրզյան, հարցս ձեզ է ուղված, հիմա ակտիվ քննարկվում է հետագա Նախիջևան Սյունիք Ադրբեջանի կապի մասով մասնավոր ընկերություններին հնարավոր փոխանցումը վերահսկողության, ուզում եմ հասկանալ, ինչպես է դա արվելու, արդյոք այդ գաղափարը ում կողմից է նախ առաջարկվել, Հայաստանի թե Ադրբեջանի, արդյոք ինչպիսին է Ադրբեջանի դիրքորոշումը, եւ եթե հնարավոր է կմարամասնեք, ինչ ֆորմատով դա կարող է տեղ ունենալ, եթե տեղի ունենա։ Շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ իրականում այս հարցի համար։ Ես ուզում եմ ասել, որ ես չեմ դադարում անընդհատ զարմանալ, ինչպես է եղելությունը, իրողությունը հոդվածից հոդված, կարծիքից կարծիք, մի բառ փոխվում, հետո այդ փոխվածի վրա ուրիշ բառ ավելացնում, հետո ուրիշ բառ եւ լայնորեն սկսում է շրջանառվել մի բան, որ իրականում գոյություն չունի եւ դա որոշ անկախ ճակերտավոր, անկախ փորձագետների կամ, չգիտեմ, քաղաքական գործիչների կամ վերլուծաբանների կողմից մատուցվում որպես իրականություն։ Որևէ բան, որը ենթադրում է միջանցքի ստեղծում եւ դրա վերահսկողության հանձնում որևէ այլ կողմի, չի քննարկվում եւ մենք ասել ենք, որ Հայաստանի համար երրորդ ուժերի ներկայությունը եւ երրորդ ուժերի կողմից վերահսկողությունը բացառվում է, մեր համար դա անընդունելի է։ Այս մեր դիրքորոշման մեջ ոչինչ չի փոխվել։ Խոսքը բոլորովին ուրիշ բանի մասին է։ Իրականում որպեսի մարդկանց մոտ անվտանգության զգացողությունը մի աստիճանով էլ ավելանա, մենք կարող ենք ներգրավել, եւ սա քննարկվելիք տարբերակներից մեկն է միայն, մենք կարող ենք ներգրավել երկու երկրներում էլ, օրինակ, արտոնագրված մի մասնավոր պահանջորդական ընկերություն, որը գնացքի վրա, գնացքի մեջ կամ կարող է ուղեկցել բեռները կամ ուղևորներին, խոսքը սրա մասին է, ենթադրվելիք ապաշրջապակվող ենթակառուցվածքի տվյալ դեպքում երկաթուղու երկայնքով տեղակայվող ոչ պետական երրորդ կողմի, ոչ մասնավոր ներկայություն մեզ համար ընդունելի չի եղել, հիմա էլ չկա, բայց հիմա արդեն վախենամ իսկապես ժամանակ չունենք, շնորհակալություն։